Մարզային եթերում Լատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Շահումյան համայնքը շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում, այստեղ փորձում են վերացնել աղետի հետևանքներն ու փորձում են խուսափել նոր սողանքներից ու փլուզումից։ Շահումյանն աղետից հետո առաջարկվող տեսանյութում։ Շահումյան համայնքի հենց կենտրոնով է անցնում Ղարփի գետը։ Այս կամուրջն էլ գյուղի այն կամուրջներից մեկն է, որը դեռևս կանգուն է մնացել։ Սակայն այստեղ կամուրջի մոտ գտնվող յուրաքանչյուր մեքենայի ցուցում են տալիս, վտանգավոր է, անցեք ոտքով։ Կիսաքանդ կամուրջները գյուղի ներկայիս պատկերը չեն ամբողջացնում։ Մելքոնյան ամուսինները շաբաթօրն են եկել ամառանոց։ Կիրակի առավոտյան 9:15-ի սահմաններում ելականատես են դարձել, թե ինչպես են ռոպեների ընթացքում իրար ետևից գետնին հավասարվում իրենց տան դիմացի 3 ամառանոցները։ Մենք մեր մեքենայով ենք հասնում, բայց մեր մեքենան երեկվանից սոր չեն կարողացել բերենք։ Երեկ եկել ենք, մեքենան փչացրեց, սախտակը ջարդվեց, ճանապարհը վնասված է։ Չի գալիս, այն տեսել եք, էլի Նիվան զորով էր բարձանում։ Ասում են, ի՞նչ մեքենա, որ զորով է բարձանում։ Եթե Նիվան չի բարձանում, Ժուգուլին կբարձանա։ Ճանապարհը կիրակի օրվանից փակվեց, համայնք մտնող տրանսպորտը դադարեց գործել, հնարավոր վտանգներից խուսափելու համար էլ ամառանոցային թաղամասի էլեկտրականությունն անջատվեց։ Այսօր արդեն գյուղում էլեկտրականություն կա, վերականգնողական աշխատանքներ են տարվում, մաքրվում է գետը, ասում են, պատրաստ լինելու սպասվող անձրևներին։ Շուրջ 20 կամազ ավտոմեքենա տեղ մենք անել այդ ճանապարհից։ Հեղատարները լրիվ մաքրել ենք, սելավատարները, իսկ առաջի փողոց է, որ մենք բարձացանք դժվարությամբ, ընթացքի մեջ է, որոշակի մինիմալի ենք հասցրել, բայց քանի որ սպասում են նորից անձրևներ, սպասում են, որ շուտապույտ կարգով այդ առաջնային այդ ճանապարհը կվերականգնենք։ Այն, որ լորին սողանքային գոտի է, շատ լավ գիտեն նաև Շահումյանում, 7 տարի առաջ էլ տեղացած հորդարատ անձրևները պատճառ դարձան համայնքի պոլիկլինիկայի փլուզման համար։ Համայնքի ղեկավարն ասում է, մշտապես վերականգնել են, սակայն անձրևը եկել ու պատճառ է դարձել նոր սողանքի։ Հիմա այս սողանքային գոտին առաջ օրը, որ եկանք, ընդամենը 2 մետր էր այս բացվածքը, դրանից հետո և խորացել է, և մի 15 մետր առաջ է գնացել։ Այսինքն այս տներն էլ են վտանգի տակ գտնվում։ 6 տունը ստեղ կա, մի 4 տուն ներքև կա։ Եթե այս աղետը շարունակվի, հոսանքները, սողանքները գնա, բնական է, որ եւ սրանք այս 6 տունն է վտանգի տակ եւ այս վայրեշքը ներքևի տներն էլ վտանգի տակ կլինեն։ Շահումյանում կիրակի օրվա սողանքի հետևանքները վերացվում են միևնույն ժամանակ վերականգնողական աշխատանքներ տանելով։ Ստեղծված հանձնաժողովն էլ վնասի չափն է կազմում, ի պատասխան գործգրացող ամպի գյուղացին էլ աղոթում է, որ անձրևը վարարջ չլինի։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Սպիտակում իր դռներն է բացել ակնաբուժական կլինիկան, որն իր տեսակի մեջ մարզում բացառիկ է։ Այն առաջարկում է բոլոր անհրաժեշտ ծառայությունները։ Բացման արարողությանը ներկա եղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, ինչպես նաև առողջապահության փոխնախարարը։ Հայկական ակնաբուժության նախագիծը Հայաստանի Հանրապետության մարզերում իրականացվող Լույս հայերի աչքերին ծրագրի շրջանակներում 2005 թվականից ակնաբուժական տարաբնույթ ծառայություններ է մատուցում Լոռու մարզի բնակիչներին։ Այս ժամանակաշրջանում Հայկական ակնաբուժական նախագծի բժշկական խմբերը եւ աչքի շարժական հիվանդանոցը 6 անգամ այցելել է մարզ, ինչի արդյունքում շուրջ 40,000 անձ ակնաբուժական հետազոտություն է անցել, շուրջ 10,000 անձ խորացված հետազոտություն աչքի շարժական հիվանդանոցում։ Իրականացվել է 3,000 վիրահատություն եւ լազերային բուժում, 10,500 բնակիչ օգնոց է ստացել։ Այս աշխատանքները պարբերական բնույթ են գրում եւ իրականացվում են 2 տարին մեկ հաճախականությամբ։ Այսօդ Լոռու մարզում եւ Սպիտակի այս կենտրոնում կգործեն գերժամանակակից սարքավորումներով հագեցած վիրահատարանը եւ ակնային զունումների սենյակները, ապահովելով ակնային առողջության պահպանման ամբողջականությունը։ Վիրահատարանը հագեցած է նաեւ տեսակապի համար անհրաժեշտ սարքավորումներով, ինչի շնորհիվ տեղի բուժանձնակազմը անհրաժեշտության դեպքում կարողանա կապ հաստատել Մալանի անվան ակնաբուժական կենտրոնի հետ եւ խորհրդակցել վիրահատության ընթացքը։ Այս տեսակ սարքավորումները լրիվ ժամանակակից էին եւ վերջին ճիճն էր, կարելի ասել, սարքավորումների, եւ այս սարքավորումները ունի բոլոր հնարավորությունները, որպեսզի մենք օնլայն տարբերակով կարողանանք ցանկացած վիրահատական միջամտություններ, ցանկացած հետազոտությունների արդյունքներ անմիջապես տվյալ պահին ուղարկել Մալայան կենտրոն կամ ցանկացած կենտրոն, ում հետ այդ կապը կա։ Իհարկե, սա մեզ հնարավորություն է տալու ցանկացած բժիշկ մասնագետների հետ
աշխատանքները իրականացնել, նսել նաև նրանց խորհուրդները, ինչու՞ չէ նաև հարգ եղած դեպքում, եթե կզգանք, որ մասնագետների կարիք կան, բնականաբար պետք է համագործակցենք և հրավիրենք Սպիտակի ակնաբուժական կենտրոն, որպեսի իրենք իրենց վիրահատական կամ զուտ մասնագիտական միջամտությունները կատարեն։ Այս կենտրոնները կգան փոխարինելու աչքի շարժական հիվանդանոցին բարեգործական հիմունքներով անվճար բուժմանը, զուգահեռ տրամադրվելով նաև վճարովի ծառայություններ վճարունակ բնակիչներին։ Մեր նպատակն է խթանել ակնաբուժական ծառայությունների հասանելիությունը Հայաստանի Հանրապետության մարզերի բնակության բոլոր շերտերի համար և ապահովել դրանց շարունակական աշխատանքը, ասում է հիմնադիր նախագահ Ռոջեր Օհանիսյանը։ Ակնաբուժական կլինիկաներ ստեղծելու գաղափարը առաջացել է դեռ 20 տարի առաջ։ Մտածում էինք, որ ճիշտ չէ, որ միայն մայրաքաղաքում լիներ մասնագիտացված կլինիկաներ, այլ կարծում էինք, որ դրանք պետք է լիներ հանրապետության ամբողջ տարածքում։ Հիմա մեր ցանկությունը իրականացնում ենք։ Ակնային տարածաշրջանային կենտրոնների ստեղծումը Հայկական ակնաբուժական նախագծի և Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության համատեղ ակնային առողջապահական համակարգի վերականգնում Հայաստանի Հանրապետությունում մարզերում ծրագրի հիմնական բաղադրիչն է։ Սա մարզերի համաչափ զարգացման ուղղություններից մեկն է դեմքով դեպի մարզեր, ասում է առողջապահության փոխնախարարը, նշելով, որ կենտրոնը հագեցած է և լիապես պատրաստ ծառայելու բնակչությանը։ Որը մարզում ակնաբուժական բաժանմունք այդպես առանձին չկա և մենք դրան աջակցել ենք, այսինքն համաձայնվել ենք, որովհետև մեծ մարզ է և Սպիտակում այս բաժանմունքը բացել է, ինքը իրան արդեն նպատակ ունի, նպատակը հետևյալն է, ընդհանրապես մարզերի համաչափ զարգացման ծրագրի շրջանակներում մենք փորձում ենք երեսով թեքվել դեպի մարզերը, այսինքն բնակությանը աշխատում ենք, որպեսի մարզերում բոլոր բուժօգնության տեսակներում, մարզերում ուրեմն իրականանա այդ բուժօգնությունը և մարդիկ ավելորդ անգամ չգնան Երևան։ Այս ծրագիրը դրանցից մեկն է, որին աջակցել է ընդհանուր ծրագրի շրջանակներում ակնաբուժական նախագիծը և բարերարները փորձել են, ուրեմն գտել են նպատակարմը Սպիտակում, մենք դրան աջակցել ենք, որտեղ մեր մտադրությունները նաև համընկել այս առումով։ Այսպիսով հինգամյա ծրագիրը կյանքի է կոչվել նաև տեղում, որը սկսվել է 2014 թվականին Տավուշի մարզից, Լոռու մարզինը երկրորդն է, առաջիկա 3 տարիներին նմանօրինակ ևս 3 կենտրոն կհիմնվի Հայաստանի տարբեր մարզերում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։ Հիմա Վանաձորի քաղաքապետանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի աշխատանքների մասին Հերմինե Յավրյանն է ուսումնասիրել իրավիճակը։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի հիմնական գործառույթը քաղաքապետի լիազորությունների իրագործումն է քաղաքաշինության ոլորտում։ Հիմնական խնդիրը քաղաքի գլխավոր հատակագծի անհրաժեշտությունն էր, որն արդեն 2 տարի է արդեն լուծված է։ Էլի խնդիր ունենք գլխավոր հատակագծի դա մանրամասն հատակագծման պատվերներն է, բայց ֆինանսների բացակայության պատճառով դա երկրորդ պլան է մղվել։ Այսօր ավելի կարևոր գործեր ունենք ֆինանսավորելու, եթե երբ հնարավորությունը կլինի, այդ պատվերներն է կտանք 3 թաղամասի համար։ Ունենք մանրամասը հատակագծումը, ուրեմն մնացած թաղամասերի համար հնարավոր ֆինանսավորման դեպքում ուրեմն այդ գործառույթները կիրականացվեն։ Բաժինը նոտարական գրասենյակի հետ համատեղ իրականացնում է ունեցվածքը վերագրանցելու, չափերը ճշտելու, ժառանգությունը ճանաչելու, ընդունելու գործառույթներ։ Բաժնի պետի խոսքով մեծ թիվ են կազմում այն տնադիրությունները, որոնց տերերը մահացած են, ժառանգություն ձևակերպված չէ, իսկ ունեցվածքը, այսպես ասած, մնում է օդում։ Վերականգնում ենք մարդկանց ունեցվածքը, այս ժառանգության ուրեմն իրավունքի վկայականի յուրաքանչյուրին իրենց փայաբաժինը հասցնում, ասեմ, որ եթե ունեն ավել հողամաս, մինչև 300 մետրը տրվում է անվճար, եթե դրանից ավել զավթաց հողամաս ունեն, նույն դրա համար մնացածի համար կադաստրային արժեք է վճարում։ Փաստաթղթերի բացակայության դեպքում, եթե շինությունը կառուցված է 2001 թվականից առաջ, ապա կառավարության որոշման համաձայն մինչև 400 մետր հողատարածքը քաղաքացուն տրվում է անվճար, ամբողջ շինությունն էլ օրինականացվում է։ Սա կարծիքով մեծ ձեռք բերում է, որին հասել են, ասենք, իշխանությունները հնարավորություն տալով մարդկանց, որոնք չունեն գումարների այդ օրինականացումները անելու համար, ուրեմն իրենց ունեցվածքը գրանցել և փաստացի տերը դառնալ իրենց ունեցվածքի։
Ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի կողմից կազմակերպվում են աճուրներ, ընդհանուր օգտագործման հողերի մրցույթներ եւ այլն։ Աճուրների հայտարարությունները տրվում են խմբագրությունների, էլեկտրոնային թերթերի, հեռուստաընկերությունների, հայտարարությունը տեղադրվում է նաեւ Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում։ Աճուրից առաջ ավականին հաստատում է մեկնարկային գները։ Տիգրան Պապանյանի հավաստմամբ վերջին մի քանի տարվա ընթացքում, սակայն, աճուրների մոտ 30%-ը չի կայանում հայտերի բացակայության պատճառով։ Նախավերջին աճուրդի ժամանակ, որ ասեցի քաղաքի կենտրոնում բազմամբեդական շենքի տեղեր, ավականին որոշեց գինը ավելացնել կադաստրային արժեքից մոտ 1.5 անգամ, բայց այդպես էլ հայտել չեղավ, այսինքն աճուրդային հաստատած գնով հայտ չեղավ, ես չեմ կարող ասել գինն էր պատճառը թե չէ, համենայն դեպս հետաքրքրվող չեղավ, չեղավ մեկը, որ գասի, եթե թանկա չեմ մասնակցում։ Բաժինը տալիս է շինարարությունների իրականացնելու փոփոխությունների, բնակարանները հասարակական սպասարկման օբյեկտների ձևափոխելու թույլտվություններ, ավարտական փաստագրման ակտեր եւ այլն։ Բաժնի կողմից դեռևս խնդիր է հանդիսանում տնակային ավանների հարցը։ Քաղաքի բոլոր տնակները քանդվել կամ տեղափոխվել են Լենինգրադյան տնակային ավան, իսկ Բուլղարական ավանի տնակների օրինականացման հարցը դատական գործընթացում է։ Այդ դատական պրոցեսը դա վարչական դատան է, որը շատ-շատ ծառաբեռնված է, մեր իրավաբանները զբաղվում են այս պահին դեռ որևէ արդյունք չունենք, այսինքն ինչ չի կայացել, ոչ թե արդյունք չունենք։ Ես հույս ունեմ, որ դատանը կհաստատի այդ ամեն ինչը, հիմնավորված մենք նշել ենք։ Քաղաքաշինության ոլորտում գերմանական GIZ կազմակերպության հետ շուրջ 2 տարվա համագործակցության արդյունքում ստեղծվել է վտանգված հողերի կադաստր։ Այստեղ քարտեզագրվում են վտանգավոր թունավոր հողատարածքները և շինությունները։ Դրա համար մենք պիլոտային ծրագիր իրականացրեցինք, մեզ շատ օգնեցին Մանկավարժական ինստիտուտի ուրեմն կենսաբանության ամբիոնը իրենց կամավորների հետ միասին, մեծ դժվարությամբ իրավունք ձեռք բերեցինք մտնել գործարանի փակ տարածք, այնտեղից նմուշներ վերցնել, հետազոտել, հետազոտությունը իրականացվեց մեր բնապահպանության տեսչության լոռի մարզային վարչության և Երևանի լաբորատորիայի կողմից, և արդյունքները ինչ որ սպասում էինք, դա ինձ ավելի պատն էին։ Քաղաքապետարանի բյուջեն հնարավորություն չի տալիս մշակելու թունավորված հողերը, այնինչ կարելի է հիմա անել, դրանց չեզոքացումն է, իր խոսքում նշեց Տիգրան Պապանյանը։ Քանի որ գործարանը լուծարման պրոցեսում է, սնանկության գործընթաց է սկսվել, կփորձենք ուրեմն հետևել, որ այդ շինանյութերը, որոնք այդ թունավորված օբյեկտներում են, դուրս չգան, չօգտագործվեն այլ նպատակների համար, ասենք սննդի արդյունաբերության կամ երեխաների հետ ինչ-որ շինություն կառուցելու երեխաների համար, այդ հողում, որտեղ թունավորված են, չստեղծվեն բանջարանոցներ եւ այլ եւ այլ։ Գերմանական Լյուդվիգսաֆեն քաղաքի համայնքապետարանի հետ համագործակցության շրջանակներում վերապատրաստվել է բաժնի 5 կադաստրի 3 աշխատագիծ։ GIZ-ի ներկայացուցիչները նաեւ Վանաձորի գործընկերներին նվիրել են թունավորված հողերի համալիր տեղեկատվությամբ ծրագիր։ Հաջորդ պիլոտային ծրագիրը, որ մենք ուզում ենք իրականացնել, դա Պոչամբարի լիկվիդացիան է։ Պոչամբարը գտնվում է Տարոն 4 թաղամասի վերևում, ուրեմն քաղաքի վարչական տարածքներից դուրս, բայց այդ Պոչամբարը ապրել է երկրաշարժ։ Ոչ մեկը չի կարող երաշխավորել, որ այնտեղ ճեղքեր չեն առաջացել գետնի տակ, և այդ թունավորումները գրունտային ջրերի միջոցով չի տարածվում։ Ավելի վատը ասեմ, մոտ 800 մետր հեռավորության վրա դեպի ներքև, որտեղից այդ ջուրը հոսում է, գտնվում է քաղաքի խմելու ջրի ջրամբարներից մեկը։ Հետազոտությունները իրականացվել են մակերեսային օրեն 20 սանտիմետր խորության վրա, սակայն հնարավոր է փորձանմուշներ վերցնել ավելի խորը մասերից, պատկերը հնարավոր է այլ լինի։ Պոչամբարի տարածքում նաև հարկավոր է ստեղծել ջրահեռացման համակարգ, որպեսզի անձրևաջրերը չլցվեն Պոչամբարի մեջ և որպեսզի հնարավոր լինի այն ծածկել հողով։ Եվրոմիության հետ որոշակի պայմանավորվածություն ունենք հայաստանյան գրասենյակի հետ մոտ $50,000, որ կարողանան ծրագիրը ճիշտ ներկայացնելու դեպքում օգնեն, բայց դա էլ բավարար չի ամբողջ այդ շերտը ծածկելու համար։ GIZ կազմակերպության հետ համագործակցությունը շարունակվում է մանր և միջին ձեռնարկատիրության զարգացման ուղղությամբ, կատարտադրող, կատվերամշակող կազմակերպությունների և նարինե ապրանքանիշի ձեռնարկության մասնակցությամբ։ Կատի վերամշակման 3 ձեռնարկությունների հետ պայմանավորվածություն կա այցելելու Գերմանիայի դաշնություն, տեսնելու այնտեղի արտադրությունը, շատ են ուզում և փաթեթավորումը տեսնել,
եւ տեխնոլոգիան տեսնելին տեխնոլոգիային անում, այդտեղ խնդիրը այն է, որ հնարավոր առանց կոնցենտրատներ ավելացնելու դե օգտագործման ժամկետը հնարավոր լինի երկար պահել փաթեթավորման հաշվին։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության եւ քաղաքաշինության բաժնի կողմից իրականացվում են այլ գործառույթներ եւս, որոնց կանդրադառնանք մեր հաջորդ թողարկումներում։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Ավարտվել է Ստեփան Սարգսյանի անվան գավաթի 21-րդ մրցաշար, միջազգային այս տուգատեսի գլխավոր նպատակն էր նախապատրաստվել օլիմպիական խաղերին, արդյունքների մասին խոսի Վաչե Մատինյանը։ Մի քանի տարվա դադարից հետո այս տարի Ստեփան Սարգսյանի անվան գավաթի մրցաշարը նորից կայացավ Վանաձորում։ Այն անցկացվեց Հայաստան մարզահամալիրում, որտեղ 10 պետության ավելի քան 130 ըմբիշ 8 քաշային կարգում փորձեց դառնալ լավագույնը եւ նվաճել ոսկե մեդալը։ Սան մեկերորդ մրցաշարի ներկային մրցաշարի հիմնադիր Ստեփան Սարգսյանը, Լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, Հայաստանի մշամարտի փոխնախագահ Հրանտ Գենոքյանը, պաշտոնատար Այլանդզինգ, վաստակավոր մարզիչներ եւ հյուրեր տարբեր պետություններից։ Երեխաների մարզ, ասենք 26 բան է։ Ու ասենք նայելով, եթե ստեղ աշխարհի չեմպիոնա մասնակցում, օլիմպիական մասնակիցներ են, արդեն իրանք այդ փորձը նայելով փորձ են դերում։ Լորեցիներից համար հատկապես հպարտություն է, որովհետև Ստեփան Սարգսյանի նման մարզիկ ունենք եւ նա օրինակ է բոլոր տարիքի ըմբիշների համար։ Այնպես որ շատ կարեւոր միջազգային մրցաշար է եւ այստեղ հանդես են գալիս նաեւ մեր լորեցի մարզիկները, մեր հայ մարզիկները, ովքեր իրենց ուժերն են չափում ուժեղագույն ըմբիշների հետ։ Այս մրցաշարը լավ հնարավորություն է, որպեսզի փորձեն սեփական ուժերը Ռիոյի օլիմպիական խաղերից առաջ գլխավոր մրցավարի խոսքով այս մրցաշարին մասնակցում են բոլոր պետությունների լավագույն եւ այն մարզիկները, ովքեր պետք է մասնակցեն 2016-ի օլիմպիական խաղերին։ Մենք պատրաստվում ենք օլիմպիական խաղերին, թե ինչ կլինի, ար գորգը ցույց կտա, բայց շատ մեծ հույսեր ունենք։ Բոլորն էլ այստեղ բացի Ռուսաստանի առաջի համարներից, ովքեր որ չեն եկել, մնացածը իրանց հիմնական թիմերով հիմնական կազմով եկել են փորձելու իրանց մարզիկները, որովհետև նրանք պետք է մասնակցեն օլիմպիական խաղերին։ Տարեստարի այս միջոցառմանը միշտ էլ մասնակցել են լավագույն մարզիկներ, տիտուլավոր մարզիկներ, այս տարի նույնպես աշխարհի չեմպիոնները, օլիմպիական խաղերի մրցանակակիրներ Հայաստանի հավաքականից պետք է մասնակցեն 4 քաշային կարգերում, մենակ այս միջոցառմանը 4 մարզիկի չի մասնակցում Դավիթ Սաֆարյանը, որովհետև մի քիչ խնդիրներ կար։ Ինքը պատրաստվի Ռիո-դե-Ժանեյրո, մնացած 3-ը մասնակցում են։ Մրցաշարի առաջին օրը մրցակոպ դուրս եկան 57, 65, 74 եւ 97 կիլոգրամ քաշային կարգերի ըմբիշներ։ Համարպայքարի արդյունքում Հայաստանի հավաքականի անդամներ Կարիկ Բարսեղյանը եւ Գյորգի Կետոևը համապատասխանաբար 57 եւ 97 կիլոգրամ քաշային կարգերում դարձան մրցաշարի ոսկե մեդալակիրներ։ 65 եւ 74 կիլոգրամ քաշային կարգերում լավագույնի կոչմանն արժանացան Ալան Գոգայևը եւ Կախաբեր Խումբեշտին։ Երկրորդ օրը լավագույնի կոչման արժանանալու համար միմյանց դեմ պայքարեցին 61, 70, 86 եւ 125 կիլոգրամ քաշային կարգ ունեցող ըմբիշները։ Արդյունքում ոսկե մեդալներ նվաճեցին 61 եւ 70 կիլոգրամ քաշային կարգում Ռուսաստանի մարզիկները, իսկ 125 եւ 86 կիլոգրամ քաշային կարգերում Իրանի մարզիկները։ Մրցանակային տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին պատվոգրերով, մեդալներով, դրամական պարգևներով, իսկ առաջին տեղեր գրաված ըմբիշները ստացան նաև Ստեփան Սարգսյանի անվան գավաթը։ Ստեփան Սարգսյանի անվան 21-րդ մրցաշարում հայ ըմբիշները նվաճեցին 2 ոսկե, 2 արծաթե և 3 բրոնզե մեդալ։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Մեր լրազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ մաղթում եմ միայն բարի լուրեր և հաջողություն։